ժողովուրդը պատրաստ է, ժողովուրդը սպասում է քաղաքական առաջարկի եւ որպիսի ժողովրդին վախեցնեն, նորից տրաս են հանել Սամվել Բաբայանին, 2 օր առաջ Սամվել Բաբայանը հայտարարել է 1000 մարդ էլ մեռնի, դուք շատ լավ գիտեք, որ Նիկոլը հրաժարական չի տալու, այդ Նիկոլն է քեզ ասել, Նիկոլն է ասել, որ կրակելու է ժողովրդի վրա, այսինքն ինչ է ասում Սամվել Բաբայանը, ժողովուրդ վախեցեք, Նիկոլը կրակելու է, ցիտում եմ Սամվել Բաբայանին, եթե մարտի 1-ին 10 մարդ մեռավ, հիմա 1000 մարդ էլ մեռնի, Նիկոլը հրաժարական չի տալու, դրանով ուզում է վախեցնել, որ ժողովուրդ չհամարձակվեք Նիկոլի դեմ քայլ անելու եւ փողոց դուրս գալու, ես էլ ասում եմ, որ պահին եղավ վճռական ընդդիմադիր առաջնորդություն, իսկ դա պետքա սկսել հենց վաղը, հենց առաջիկա օրերին, խորհրդարանում անվստահության գործընթացից եւ զուգահեռաբար փողոցում գեներացնելով մեծ շարժում ընդդեմ այս ազգակործանի, հավատացեք ինձ, Նիկոլը խելոք հեռանալու է եւ Նիկոլին չեն փրկելու իր 2 պապաները, Ալիևը եւ Էրդողանը։ Դու մեկը լիմա Էրդողանին փրկի։ Հա, տեսեք ինչ է կատարվում Թուրքիայում։ Տեսանք իր եվրոպացի տերերը ինչ օրի են, Ամերիկայի տերերը ինչ օրի են, էլի։ Կարևորը լավ, բանի, ինչեր են Եվրոպայի Միշել, Շարլ Միշել, լավ ծախեցիր, չէ Արցախը իրանց խավորությամբ։ Եվ ժամանակը գալու է այդ Արցախի վաճառքի բոլոր դալալների հանցակազմը, հանցակցությունը բացահայտվելու է, չէ Տիկին Թովմասյան, հիմա օրինակ շարունակվում է, Պետրո Ագրամունտն է դատվում, Լուկա Վոլոնտեն է դատվում, մարդիկ են դատվում, ում խավիարակերությունը Ադրբեջանից գումար ստանալը նաև ես եմ բացահայտել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, տարիներ անց այդ մարդիկ այդուհանդերձ կանգնեցին դատարանի առջև, Աքսել Ֆիշերը, գերմանացի խավիարակեր մի հատ կին Կատրին, որը մահացավ, չհասցրեց դատվել, այո, այնպես որ Արցախի վաճառքի բոլոր դալալները գալու է օրը Շարլ Միշելի խավորությամբ կանգնելու են հայկական Նուրենբերգի առջև եւ այդ օրը անպայման եւ արցախցիներ այդ մի վախվորած չլինեք եւ շատ ճիշտ իհարկե նկատառում էր Տիկին Ալավերդյանի կողմից որ ամենաքիչ թվականակը պիտի այդ օրն են արցախցիներ այսինքն սա մեր հարցն է կործանում է ամեն ինչ էս դանակը մեր գլխի մենք բոլորս պիտի լինենք եւ միայն սոցիալական հարցեր չպիտի ինչ են եւ գերիների հարց եւ Արցախի հարց եւ այս վիճակը չվախենալ որտեւ վախենալու տեղ չկա, մենք 1-2 անգամ վախի հետևանքը տեսանք, ինչ արժեցավ մեզ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։